Նախաձեռնությունը սկսվել է Երևանի քաղաքապետարանի կողմից, որի շրջանակում Երևանի էլեկտրատրանսպորտի եւ Թիմ Տելեկոմի համատեղ եւ արդյունավետ համագործակցության շնորհիվ այսօր Երևան քաղաքում տեղադրվել են թվով 30 էլեկտրական մեքենաների համար նախատեսված լիցքավորման կայաններ։ Ստեղծել ենք շատ հետաքրքիր եւ նոր լուծում, որն իրենից ենթադրում է էլեկտրական լիցքավորման կայանների տեղակայում տրոլեյբուսային գծերի երկայնքով։ Տրոլեյբուսային գծերն ունեն զարգացած էլեկտրական ենթակառուցվածքներ եւ դրանց օգտագործումը թույլ է տալիս շատ արդյունավետ ինտեգրել լիցքավորման կայանները քաղաքային միջավայրում։ Այս նախաձեռնությունը ունի մի շարք հնարավորություններ։ Այն խթանում է էլեկտրական տրանսպորտի տարածումը, ինչը ուղղակիորեն նպաստում է օդի աղտոտվածության նվազեցումը եւ մեր քաղաքի էկոլոգիական վիճակի բարելավումը։ Շնորհակալ ենք քաղաքապետարանին վստահության համար եւ ջանք չենք խնայելու, որպեսզի նպաստենք մեր քաղաքի զարգացմանը։ Մենք Երևանի էլեկտրատրանսպորտում մշտապես կարևորում ենք նմանատիպ նախաձեռնությունները։ Հետևաբար նման ծրագրերը առաջիկայում պետք է լինեն շատ, որպեսզի մեր քաղաքը լինի էլ ավելի մաքուր, հարմարավետ։